Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք շատ Երեխեք, լավ եք։ Լավ։ Մենք անցած տարի իրար հետ խոսացինք այս տան պատճառով։ Դուք ասիք սաղ լավ կլինի, դուք կանչեցիք Գագի, Գագի կանչեցիք, որ այս տան Գագիկ համար ես աս, Գագիկ ես տունը խի չես սարքել։ Դուք չի հույսով արիք, բայց ես նոր եմ վիրահատվել, նոր եմ վիրահատվել, ես ոչ ես Քանի տարեկան եք դուք։ 61։ Հա։ Ոչ մի Առողջության բան։ ապահովագրությունից չեք օգտվում։ Սաղ գիտեն, որ ես առողջություն ոչ մի բան չունեմ, նոր եմ Բայց տունը տան հետ կապված հիշում եք այս դեպքը։ Գագիկ ով էր, որ դուք կանչեցիք Գագի, Գագի, Ես եկան։ խոսել եմ դարձով անցած տարի, բայց Ահա, Հա, անցած լավ տարի։ հիշեցի։ Անցած տարի, բայց ես նկարել։ բայց բայց մենք այդտեղ ինչ պարտավորություն ունի պետությունը, այդ եմ ուզում հասկանալ։ Չի կարող օգնել։ Չէ, ու օգնելը ուրիշ հարց է, պարտավորություն ունենալը ուրիշ հարց։ Տան հետ կապված որ խնդիր է ալնում, առաջին խնդիրը, որ ես դնում եմ օգնականների առաջ հետևյալն է։ Պարզ եք, պետությունը քաղաքացու նկատմամբ ունի պարտավորություն, թե չէ։ Եթե ունի, այդ պարտավորությունը պետքա կատարվի։ Մենք սենց էլ էս տաններ հենց սենց էլ Չէ, բայց մնան։ ձեր սեփականությունն է, բայց հասկանում եք, մենք ուրիշ հիմա սոցիալական Հալա որ որոշ նպաստ ունենք, ոչ Չէ, ասենք հիմա 61 տարեկան են, գնանք մեռնենք։ Չէ, բայց ով ասում Կոշակ մնա չունեմ, մեռ։ նպաստ չունեմ, գնամ մեռնեմ։ Չէ, ոչ մեկ չի ասում Ես գնացեք բանկից փող մեռեք։ եմ վերցրել, այդ բանկի փողը չեմ կարող տամ։ Դե բա մենք ենք մեղավոր դրանում։ Բայց խի, երբ մենք ներկայանում ենք, որ խնդրեք օգնեք, այդ եթե դե երբ մենք ներկայանում Օգնենք, մենք օգնենք, բայց մեր օգնությունը նրա մեջ է, որ քաղաքացիները այդ վիճակից դուրս գան, աշխատեն, աշխատանքով այդ ասենք, վիճակից ասենք դուրս գան։ աշխատում ենք, Հիմա դուք կոմունալ ենք լուծում, ուտիլ ենք ներողություն, հասցնում։ ձեր ակնկալիքն ինչ է, որ մենք ինչ անենք։ Ինչ անենք մենք։ Ինչ տան պատճառ, տանը Առավել եւս հիմա ես որևէ նյութական դեղարիքի, Չէ, մի դեղերի, րոպե, մեղերի կներեք։ վիրահատության ուժերի, բայց Առավել եւս հիմա ես չեմ կարող որևէ նյութական խոստում տալ, որովհետեւ նախընտրական շրջան է եւ օրենքը շատ խստիվ դա Մենք արգելում է։ ինչքան ձեզ նամակներ են գրել, չի հասել։ Չէ, հասել է նամակը, բայց Չի ճիշտ հասել։ հասկացեք, մենք առաջին հերթին Պատասխանը օգնում չի ենք եկել։ սոցիալական ամենախոցելի խմբերին եւ չենք կարող մենք ուղղակի ասել, լավ, բոլոր Հայաստանի չաշխատող մարդկանց տունը կսարքենք, հացը կտանք, էս կանենք, են կանենք, են Հա, կանենք։ մարդ որ մոտիկանում է, խնդրում է, ասել դա ապահով ընտանիք Շատ լավ, բայց հազարավոր, տասնյակ հազարավոր այդպիսի Փաստորեն դիմումներ գնամ կան։ մեռել ասա։ Չէ, բայց փառք Աստծո, 61 տարեկան եմ, շատ ուրեմն շատ լավ տեսք ունեք, փառք Աստծո Տեսք ինչի վիրահատվել։ տա պետք է որ մեջը, ասма խնձորը սիրուն է, բայց մեջը փչած է։ Ճիշտ է։ Պարոն Փաշինյան, Համեցեք, բարև։ Հարց ունենք էլի, Հաղթանակի համայնքից ենք, մանկապարտեզ ունենք ընդհանուր էլի 4 խումբով, բայց մի խումբն է գործում, դիմել են քաղաքապետարան, ասել են, բանը, հաստիկը խաթր, հիմի 3 տարեկան է, օգոստոսից լրացրել է, օգոստոսից գրանցվել ենք։ Մինչև հիմի այդ մանկապարտեզ չենք կարող, հիմի 3 տարեկան երեխեն ասում է հաստիկ չենք կարող բացել, բայց 4 խումբ կա։ Ինչ Բայց ա պետք։ մի խումբ Հիմա երեխեքը որ մանկապարտեզ ասել են, քանի երեխա կան սպասում են հերթում, բայց չկա։ Դե տեղ չկա Ընդամենը մի խումբ է մանկապարտեզում։ աշխատացնում։ Տեղ չկա մանկապարտեզում։ Չէ, մի խումբն են Որտեղ աշխատացնում։ Հաղթանակ գյուղի մանկապարտեզը պետք է ինտեղ է կառուցենք, հա։ Խնդիր չկա, այնտեղ խնդիրը նրան է, որ 2-ից բարձր ենք, մսուրային խումբ չեն կարող, 3-ից բարձր։ Հա։ Երեքը լրացած է, անցել էլ է։ Երեքը լրացած։ Ասա, բայց չկա։ Էսա համայնքի ղեկավարն Մենք էլ ասում մեր է հանակացարանը, մենք հանակացարան ենք գտնվում, պետական է, ոչ գրանցված։ Կրիշեկը փոխել։ Որտեղի։ Ասենք, ժողովրդին ով որ շիֆերները ժեստի չի, այդ կրիշեկը փոխել։ Տեն ծրագիր, եթե համայնքը սուբվենցիայով կներկայացնի, կֆինանսավոր։ Կրիշ չունեմ, բայց էլի որ էլի Դուք միայնակ եք լրիվ ապրում։ Չէ, իմ ամուսինս է, մեկ էլ Իսկ իսկ ուրիշ երեխաներ ունեք։ Երեք աղջիկ ունեմ, սաղ ամուսնացած, մի աղջիկս էլ ամուսինը մահացած։ Ինչով են զբաղվում։ Ոչ մի բան։ Ձեր ամուսինը ինչով է զբաղվում։ Իմ ամուսինը 68 տարեկան է, թոշակավոր է, բայց Ահա, թոշակը բարձրացրել ենք, առողջության ապահովագրություն ունի։ Ներեք, էլի, այդ Չէ, բան չի։ հանակացարան է հարցը, մենք հանակացարանում ենք բնակվում, պետությունը ասում է, գտնվում է պետության կողմը։ Հիմա մենք ո՞նց իմանանք, կարան սեփականացնեք այն բնակարանները։ Ոտքի վրա չեմ կարող ասել, ինչ այս հանրակացարանի հարցով մենք զբաղվել ենք։ 35 տարի ապրում 20 Մի հատ թվին պարզ է։ բանն ենք, բանը, բալկոնի համար փլուզում կատարվել, Պարոն ու մարզպետ, դեպք տեղյակ եք։ կատարվեց։ Իմ երեխեք Ուր մահացավ այդտեղ։ Մինչև հիմա սարքում է այդ Բալկոնը փլուզվեց, Հա, իմ երեխեները 3 տարեկան մահացած են։ Ցավակցում։ Բայց մի ուզում եմ 35 տարի մեջ ապրում ենք, կարող ենք սեփականացնել։ Պետք է պարզեմ կարգավիճակը, մի հատ հասկանամ նոր, տենց չեմ կարող։ 3 տարի է, որ նոր դարել է համայնքին, մինչև այդ համայնքին էլ չեղել, օդից Դե կախված դե չէ։ կարգավիճակը պիտի ճշտենք։ Այդ հանրակացարանի հաղթանակի տեղյակ եք, որ խնդիր կա, ուզում եմ իմանալ սեփականը, բայց վթարային ա, թե նորմալ։ նորմալ։ Չէ։ Ինքը հիմա որպես սեփականատեր Կապուտը որ ես էլ ասեցի, որ գնահատող կանչել։ Հաճույք էլ այդքան գումար շենքի բնակիչները զոռով են։ Կարա մի հատ ձեր հետ նկարվել։ Նկարվել է հեշտ է, հանրակացարանի հարցից հեշտ է ավելի նկարվել։ Հեսա մի րոպե Ժասմին ջան։ Բայց զոտ ինչ եմ դրել, որ ես ջան, կներեք մի քիչ խանգարում եմ, բայց ոչ։ Շնորհակալություն շատ։ Հա, երեխեք։